Նոր ուսումնական տարվա նախապատրաստական աշխատանքներին զուգահեռ մեկնարկում է նաև առաջին դասարանցիների ընդունելության հերթական փուլը։ Այս տարվա առաջի դասարանցիները գրանցվում են, ինչպես գիտենք, արդեն սկսվել է 2026-27 տարվա ուսումնական տարվա համար։ Այս առաջի փուլում եւ ոչ միայն առաջի փուլի համար, ընդհանուր աշակերտները առաջի դասարան կարող են մտնել այն դեպքում, եթե մինչև սեպտեմբերի 15-ը լրացվել է իրենց 6 տարին։ Նախապես էլ ասեմ, որ եթե արդեն գոյություն ունի սահմանափակություն, որ տարիքում երեխան կարող է մտնել դպրոց առաջի դասարան, կար սահմանափակումներ, որ մինչև դեկտեմբերի 31-ն էր, կար սահմանափակում մինչև նոյեմբերի 1-ն էր, մինչև հոկտեմբերի 30-ն էր եւ այլը։ Ուրեմն հիմնվելով այդ տարվա սահմանափակման, ասեմ, ուշադրությունը կենտրոնացնեմ երեխաներին, որ հետագայում եթե էքստերնով դուրս գալու հարց լինի, ապա ի նկատի կունենան, որ առաջի դասարան ընդունվելիս նրա 6 տարին լրացել է մինչև սեպտեմբերի 15-ը, թե ոչ։ Եթե չի լրացել մինչև սեպտեմբերի 15-ը, ապա կարող են ինչ-որ խնդիրներ լինել, որովհետև որ ըստ կրթության կանոնի երեխան դպրոց է մտնելու, եթե նրա տարիքը լրացել է, 6 տարին լրացել է։ Ըստ Կրթության եւ Գիտության նախարարության, մայիսի 15-ին ժամը 9:00-ից կսկսվի առաջին դասարանցիների գրանցման երրորդ փուլը։